It doesn't work. I will use this one, I think. Հանրային տրանսպորտում քաղաքային իշխանության կողմից իրականացրած այսպես կոչված բարեփոխումները կարծես թե չեն արդարացնում հանրության սպասելիքները։ Տեսանյութում երևացող Ճապոնիայից Երևան այցելած քաղաքացին, որ առաջին անգամ է փորձում օգտվել Երևանի մետրոյից, չի կարողանում, քանի որ սարքը չի ճանաչում իր քարտը։ It's loading. Huh? It doesn't work. I will use this one, I think. No, many people cannot use card. Կարող է թվալ, թե խնդիրը օտարերկրացու քարտի հետ է կապված, սակայն տեսանյութում պարզ երևում է, որ խնդրին մետրոյում հավաքված բոլոր քաղաքացիներն են բախվում։ Այս տեխնիկական խնդիրները առկա էին դեռ ծրագրի գործածման առաջին իսկ օրերից, սակայն առ այս պահ խնդիրը չի լուծվել, բայց սրան զուգահեռ ամեն ինչ արվում է, որ քաղաքացիները օգտվեն քաղաքապետարանի կողմից մշակված ու առաջարկվող հանրային տրանսպորտի համար նախատեսված փաթեթներից։